Ընտրական օրվա ընթացքում թիվ 32 տարածքային ընտրական հանձնաժողովը, որը համակարգում էր Ախուրյան համայնքային փնջում ներառված 8 համայնքներում անցկացվող ընտրությունները, ընտրական գործընթացի վերաբերյալ ոչ մի ահազանգ կամ դժգոհություն չի ստացել։ Ահազանգեր ընդհանրապես կարող եմ ասել, չի եղել, այսպես ասած, դեպք, միջադեպք չի գրանցվել, չի արձանագրվել։ Խախտման դեպքեր չեն եղել, բայց ըստ թիվ 32 տարածքային ընտրական հանձնաժողովի նախագահ Մարզպետունի Մարգարյանի կրկնակի քվեարկության մեկ փորձ եղել է 32-04 ընտրատեղամասում, որը արագ կանխվել է եւ որին միջամտել են իրավապահ մարմինները։ Ոստիկանության ներգաղացիչները տեղում իրականացրել են իրենց իսկ ծառայությունից փխող միջոցառումները, այժմ քննչական բաժնում այս ուղղությամբ տարվում է քննություն։ Ընտրությունների անցկացման կարգի վերաբերյալ ահազանգեր չեն ստացվել նաև թիվ 30 ընտրատարածքում, որը հետևում էր նոր ձևավորվող Մարմաշեն համայնքային փնջում ընդգրկված թվով 15 գյուղական համայնքում անցկացվող ընտրությունների ընթացքին։ Ընդհանուր առմամբ ընտրացուցակներում ընդգրկված ընտրողների մոտ 50%-ն է մասնակցել ընտրություններին, ինչը պատասխանատուները բնական ցուցանիշ են համարում։ Ինչպես ցույց է տալիս վիճակագրությունը, հիմնականում Շիրակի մարզում 50%+ է ընտրողների թիվը, այս ընտրություններն էլ նման դինամիկայով ընթացել։ Հաշվի առնելով մեր մարզի միգրացիոն տեմպերը, կարող եմ ասել, որ նորմալ ցուցանիշ։ Այսպիսով նոյեմբերի 5-ին կայացած դիմ ընտրությունների նախնական արդյունքներով համայնքի ղեկավարի թեկնածուների միջև ընտրվողների ձայներն ըստ ընտրատարածքների բաշխվել են հետևյալ կեր։ Թիվ 30 ընտրատարածքի Մարմաշեն համայնքում կողմ քվեարկած ձայների պատկերն այսպիսին է. Արշակյան Կարեն Արշակի 1463 ձայն, Բաղդասարյան Հակոբ Գագիկի 792 ձայն, Եղոյան Աշոտ Սամսոնի 1201, Սահակյան Թորգոմ Մաթևոսի 1289, ըստ նախնական տվյալների հաղթել է դաշնակցական Կարեն Արշակյանը։ Թիվ 33 ընտրատարածքի Անի համայնքային փնջում ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Գեղամյան Լևոն Գեղամի 880, Իգիթյան Արձրունի Ներսեսի 2383, Համբարյան Կերասիմ Համբարձումի 615, Մկրտչյան Վանիկ Թաթուլի 406, Պետրոսյան Համլետ Սամվելի 966 և Սերգոյան Կարեն Սերգոյի 1512 ձայն։ Այստեղ առավելագույն ձայներ է ստացել ՀՅԴ Թեկնածու Արձրունի Իգիթյանը։ Թիվ 33 ընտրատարածքի Անի համայնքային փնջում ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Աղապեկյան Հակոբ Երվանդի 1547, Աճեմյան Հրաչյա Գևորգի 1926 ձայն, Հարակելյան Աղասի Խաչատուրի 799, Բուլոյան Խաչատուր Սամվելի 1494 և Գևորգյան Արտակ Սամվելի 3909 ձայն։ Ըստ այդմ հավաքած ձայների քանակով հաղթել է հանրապետական Արտակ Գևորգյանը։ Ընտրական օրենսգրքի համաձայն ընտրությունների արդյունքների վերաբերյալ դիմում բողոքների վերջնաժամկետը կլրանա վաղը ժամը 14-ին։ Առայժմ ոչ մի ընտրատարածքում այդ մասին որևէ դիմում բողոք չի ստացվել։ Մարինե Դերբինյան, Տիգրան Քասաբյան, Օրագիծ։